Հայաստանը այս տարի Վաշինգտոնում հունիսի 27-ից հուլիսի 8-ը մասնակցեց Սմիթսոնյան հնարավորության ժողովրդական կենցաղի ֆոլքլայֆ փառատոնին առանձին ծրագրով Հայաստան տուն արարելը, ինչպես եղավ, որ Հայաստանը նախ փառատոնը շատ ավանդական է ամերիկյան հասարակության և պետության համար, որտեղ ամեն տարի անցկացվում է նույն օրերին, և նպատակն այն, որ հուլիսի 4-ին ամերիկյան ազգային տոնին, գլխավոր տոնին համընկնի, և շատ մարդաշատ է, և պատկերացրեք մի փառատոն, որ 52 տարի անդադ տեղի ունենա նույն օրերին, նույն տեղում, բնականաբար մարդկանց համար շատ ճանաչելի է, սպասելի է, և հետաքրքրված են մարդիկ այցելել և տեսնել։ Հայաստանը և փառատոնը ամեն տարի ունենում է որևէ թեմա, մեծ թեմատիկ ընդգրկում, այս տարվա թեմատիկ ընդգրկումն էր մշակութային ձեռնարկատիրությունը, համայնքահեն մշակութային ձեռնարկատիրությունը, այսինքն ինչպես է մշակութային ժառանգությունը, ինչպես է օգնում համայնքներին կենսունակ մնալ, համայնքներին ինչպես լայն իմաստով, ասենք Հայաստանին, այնպես էլ ավելի նեղ իմաստով, կոնկրետ օրինակների դեպքով։ Մեր դեպքում որոնք էին օրինակները, մենք հաջողված են, հա, այդ օրինակները, ինչ եք կարծում։ Մոտեցումը նա էր, որ Հայաստանը, քանի որ ունի հարուստ և ինքնատիպ մշակութային ժառանգություն, և խոսքը ոչ միայն անշարժ հուշարձանային մշակութային ժառանգության մասին է, այլ ավելի շատ ոչ նյութական մշակութային ժառանգության, այսինքն մեր սովորույթները, խոհանոցը, արհեստագործական ավանդույթները, քանի որ կան այս ավանդույթները, դրանց մի մասը շատ կենսունակ են և մարդկանց կյանքում կարևոր են։ Փառատոնը իր թեմատիկ, այսպես ասենք, հետազոտական խնդիրներ, հարցադրումը, ինչպես է մշակութային ժառանգությունը օգնում մարդկանց իրենց կյանքում, դա կլինի արդեն բիզնես կամ եկամուտ ստանալու միջոց, կամ ինչու է կարևոր դա մարդկանց համար, որ իրենք շարունակում են պահպանել։ Եվ ես իմաստով համադրողների խումբը, ես Լևոն Աբրամյան, Սաթենիկ Մկրտչյան և մեր համադրողը Սմիթսոնյան կենտրոնից արդեն հալիպաթվին, մտածեցինք ինչպես ներկայացնել այս ընդհանուր թեման, համայնքահեն մշակութային ձեռնարկատիրությունը, և դրա համար շատ բազմազան է փառատոնի քարտեզն էլ, եթե նայեք, կտեսնեք, թե ինչքան տարբեր տաղավարներ կային, և բացի այս համայնքային մշակութային ձեռնարկատիրություն թեմայից, ևս մեկ արդեն մի քիչ ավելի նեղ թեմա էլ կար, որ կոչվում էր արհեստներ և խնջույք, ասինքն մենք նաև այս մեծ թեմայի մեջ պիտի այս երկու ուղղությամբ փորձեինք մեր մշակութային ժառանգությունը ներկայացնել։ Արհեստագործության մեջ ընտրում էինք այնպիսի արհեստներ, որոնք ոչ թե մենք գիտենք, որ ունեցել ենք և դրա պատմական կամ թատերական վերականգնված ձևն ենք ներկայացնում, այլ որ այսօր կենսունակ է։ Օրինակ, հերթով եթե թվեմ, ինչ արհեստներ էին, և բացի թվելուց առաջ էլ ասեմ, որ մեր կոնցեպցիան փառատոնի մտածել էինք նախ Հայաստան տուն արարելը, տուններ գլխավոր գաղափարը, որտեղ մենք ինչքան զրուցում էինք, վերջում հասկացանք, որ մեր բոլոր խոսակցությունները տան շուրջ են։ Այսինքն տունը օջախ են, հիմնարար անկյունաքարային հասկացություն են, որը մենք ուզում էինք մեզ այդպես բնութագրել, որը շատ ճանաչելի ու ընդունելի է բոլոր հայերի համար, ենթադրում եմ, ոչ միայն Հայաստան, այլև Հայաստանից դուրս։ Եվ քանի որ տուն էր թեման, և այնտեղ պիտի ոչ թե տուն ցույց տայինք, այլ է տան արարման պրոցեսը, քանի որ փառատոնը 10 օր շարունակ էր, մեկ օր չէր, որ ցուցադրական ինչ-որ բան լիներ և հետ հավաքվեր, այսինքն մենք սկսում էինք և ընթացքը ինքը տուն էր դառնում։ Համար մտածինք ևս մեկ կոնցեպտուալ մոտեցում արհեստագործության դեպքում, օրինակ փորձում ենք մտածել բնությունից դեպի տուն այս շղթայով, այն որ արհեստներն են, որոնք տան տարածքում օրինակ չեն եղել, ավելի մոտ են եղել բնությանը, հա, այդ սկսեցինք դարբնությունից, որը միշտ տնից դուրս ինչ-որ տարածքում է եղել, հետո այնտեղ կայսեր քարի մշակություն,
խաչքարագործության, խաչքարագործություններ եւ քարի փորագրություն, այնուհետեւ կավագործություն եւ կառնել այդտեղ ընտրել էինք էլի ավելի կոպիտ զանգվածային կավ, որը թոնիրներ, թոնիր էին պատրաստում եւ բրուտագործություն, տարբեր խեցեգործական իրեր էին պատրաստում։ Այնուհետեւ արդեն ավելի կարծես տունն էլ օջախներ, թոնիրներ եւ վրան ապակառուցված կամ ուղակի որպես մի առանցքային լուծում փառատոնի համար հազարաշեն ծածկի տակ թոնիր էր տեղադրված բեմի վրա եւ այդտեղ լավաշ էր թխվում, այսինքն սա կարելի ասել կենտրոններ, դրա շուրջ խոհանոցներ, արդեն հետո գալիս էր այս ավելի տնից դուրս արհեստներից բացի ավելի տնային արհեստները, հա, գորգագործություններ, իր տարբեր գորգերի տեսակներով, ասեղնագործ, ձեռքի արվեստը, հա, ասեղնագործություն, հելունագործություն։ Եվ փառատոնը ուներ նաև տարբեր բեմային տարածքներ, որոնք անվանակոչել են հայերեն անվանումներով, անգլերեն տարերով գրվում էր հայերեն անվանումը, օրինակ այգի, հյուրասենյակ։ Այգին դա մի տարածք է, որտեղ երգում էին, պարում էին, կենացներ էին ասում։ Հյուրասենյակը դա մի մտերմիկ էլ միջավայր էին ստեղծել, տարբեր շրջանների լուսանկարներով պատեր էին ձևավորել, հետնաբեմում գորգի մոտիվով զարդարված, այսինքն ինչպես մենք կզգանք հյուրասենյակում, եւ հյուրասենյակը դա մի տարածք է, որտեղ նստում զրուցում են։ Եվ այս հյուրասենյակում էլ տարբեր թեմատիկ քննարկումներ էին լինում, այս բոլոր փառատոնային թեմաների շուրջ, ինչը որ հնարավոր չէր ցույց տալ, օրինակ, ասենք եթե արհեստներ ենք ցույց տալիս, բայց ուզում ենք նաև խոսել այս արհեստները ինչ վիճակում են հիմա, ինչի որոշները կորան, որոշները շարունակում են պահպանվել, ինչ վերածնման մեթոդներ կան, կամ անգամ մենք առիթ ունեցանք հետո գանեն էլ կխոսի հեղափոխության եւ մշակութային ժառանգության խնդիրներին անդրադառնալ, այսինքն այս բոլոր տարածքները իմաստային ձևով կապված էին փառատոնի գլխավոր թեմայի հետ, այդ համայնքային մշակութային ձեռնարկատիրություններ եւ արհեստներ եւ խնջույք ենթաթեմա։ Հետաքրքրությունը մեծ էր, այսինքն, հա, հետաքրքրությունը շատ մեծ էր, հատկապես մեզ համար, մենք այդքան էլ սովոր չենք այդքան մեծ ընդգրկումների, մարդկային մեծ հոսքի եւ մեծ ծավալների։ Նախ 10 օր շարունակ էր այդ փառատոնը Վաշինգտոնի գլխավոր պուրակում, ազգային մոլեր կոչվում, բացօթյա տարածքում, որտեղ այդ 10 օրի ընթացքում այս պահին նախնական հաշվարկներով 800 000 այցելու է ունեցել, բայց այս հաշվարկը միայն այդ փառատոնին այս տարի միայն Հայաստանը չէր, երկու զուգահեռ ծրագիր էր, մեկը Հայաստան տուն արարելը, մյուսը Կատալոնիան էր իր ծրագրով, այսինքն այս 800 000 այցելուն ընդհանուր փառատոնային այցելուներն էին, եւ որը մեկը հստակ այդ դեպքում չի կարող չափել, քանի որ բացօթյա տարածք էր, թե ով միայն հայկական մաս մտավ եւ ով նաեւ երկու մաս մտավ, բայց ենթադրում ենք, որ քանի որ ծրագիրերից զուգահեռ էին, մարդով ժամանակ էր ծախսել եւ եկել էր փառատոնի, ենթադրաբար երկուսն էլ առիթից կօգտվեր եւ կայցել էր։ Այս իմաստով հետաքրքրությունը շատ մեծ էր, ինչպես ամերիկյան հասարակության մոտ, քանի որ իրենց համար ASCII դա շատ հայտնի մի փառատոն է, այնպես էլ էթնիկ հայերի, թեկուզ արդեն 4-5-րդ սերնդի Ամերիկա հայերի, ում համար սա իրենց մշակույթը, իրենց արմատներին ծանոթանալու մի բացառիկ հնարավորություն է, որտեղ անգամ եթե իրենք գան Հայաստան, այս ամբողջ սպեկտրը մի տեղում կամ տարբեր տեղերում չեն կարող միաժամանակ տեսնել։ Սա մի հնարավորություն է, որ չգիտեմ, էլ երբևէ կկրկնվի, չի կրկնվի, չգիտեմ, ով մասնակցեց դրան, ինքը կարող է շատ երջանիկ իրենց գալ, որ այդքան լայ սպեկտրի հայկական մշակութային ժառանգություն մի տեղում մի ժամանակ ամերիկյան կողմի թեմաներ հետաքրքրել, հա, հայկական կողմներ չէ ներկայացրել թեմա։ Ամերիկյան Սմիթսոնյան ինստիտուտը ինքն էր ձևակերպել այս տարվա թեման, որտեղ իրենք ձևակերպում են, եթե այս տարի 2 տարի առաջ արդեն ձևակերպում են թեման, ու այդ նույն թեման պիտի հետևաբար երկու ծրագրերի համար էլ ընդհանուր լինի, արդեն տվյալ երկիրը ով ներկայացնում է ինքն իր լոկալ ավելի ձևակերպումներն ու բովանդակությունն է ապահովում։
Ամերիկյան կողմին հետաքրքրել է հայկական մշակութային ժառանգությունը, որը դեռևս կենսունակ է պահպանում է, այսինքն այս գլոբալիզացվող աշխարհում, այնպես չի, որ ամեն ինչ համահարթեցվել է եւ արդեն էլ ճունենք որպես մասնագետ ինչ խնդիրներ են լուծում նման օրինակ փառատոններ, այն նման ներկայացումը, հա, հայկական կողմից ինչ խնդիրներ կարող են լուծել, եթե մասնագիտական դաշտ շատ շատ տարբեր խնդիրներ, մեծ փոքր, ուղիղ անուղակի, չգիտեմ, տնտեսական, մշակութային, այսինքն եթե մի քանիս առանձնացնենք, որը ես գիտեմ, որ շատերին հետաքրքրում է հենց այդ պրիզման, ինչ օգուտ տվեց Հայաստանին, այսինքն այն, որ 800 000 մարդ ծանոթացավ, իմացավ Հայաստանը որտեղ է, պարտադիր չի, որ այդ բոլոր մարդիկ իմանային որտեղ է, մենք ունեմ ենք շատ այցելուներ, ովքեր գալիս են, ասում են քարտեզ վրա ցույց կտակ, որտեղ է Հայաստանը, եւ հետո բացահայտեց իր համար, որ կա այսպիսի երկիր, որ ունի այսպիսի հարուստ մշակութային ժառանգություն, եւ որը արդեն ամերիկյան շուկա փաստորեն դուրս եկավ. Եվ հետևաբար Սմիթսոնյանը տարբեր տարիների ծրագրերի համար ունի հաշվարկներ, թե ինչպես է հետո այս փառատոնը նպաստում տվյալ երկրում տուրիստական հոսքերի ակտիվացման վրա։ Եվ կան ցուցանիշներ։ Այո, նախորդ ծրագրերի համար կան, օրինակ ես հիշում եմ Պերուի համար իրեն կարել էին հատուկ հետազոտություն եւ պարզել էին, որ հաջորդ տարի Պերուի տուրիստական հոսքերը շատ ակտիվացել էին Սմիթսոնյան ծրագրից հետո։ Եվ երկրորդը, որ այնտեղ կար marketplace, այսինքն մի վաճառքի տարածք, որտեղ այս արհեստավորների, գինեգործների արտադրանքը ոչ թե փառատոնի տարածքում, այլ դրանից վաճառվում էր։ Իսկ սա նաև էլի շատ լուրջ հնարավորություն է շուկա դուրս գալու։ Մենք հետո հնարավորություն կունենանք, ենթադրում եմ, նաև տեսնելու ես կապերը ինչքանով կարող դարձան, ինչքանով հետաքրքրությունը մնաց, պահպանվեց կամ հետադարձ կապերը, այս տնտեսագիտական իմաստով այսքանը, որը ենթադրում եմ էլի շատ լուրջ արդյունք է, մշակութային իմաստով մեր մշակութային ժառանգության հանրահռչակման աննախադեպ երևույթ էր, որտեղ մենք թեկուզ մշակութային քաղաքականությամբ մեր տեղական Հայաստանի Հանրապետության ունենք, չէ՞, այդպիսի պարտավորություններ հանրահռչակել մշակութային ժառանգությունը, բայց միշտ դրա համար բավարար բյուջե եւ հնարավորություններ չենք ունենում մեր ուզած, մեր մտածած այդ մասշտաբով դա իրականացնելու։ Ես մեկ օրինակով օրինակ ասեմ, մենք միշտ խոսում ենք, որ լավաշը օրինակ ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչնչական մշակութային ժառանգության ցանկում է, չէ՞, եւ դրա հանրահռչակման ուղղությամբ ենթադրում ենք, որ շատ գործողություններ պիտի անենք, որ միշտ մնա դա օրակարգում, այնտեղ օրինակ երբ որ էլի բացառիկ մի բաներ Սմիթսոնյան փառատոնի պատմության մեջ են, որ թոնրում թխված լավաշը լիցենզավորել է, եւ մենք կարողանում ենք բաժանել այցելուներին, այսինքն փառատոնի բոլոր այցելները, եւ այնտեղ հատուկ սեղան էր դրված եւ հատուկ կամավորներ էին կծված, ովքեր ձեռոցներով փոկում էին մի կտոր այդ լավաշից տալիս այցելուներին, եւ տեսնել էր պետք այն հերթը, թե ինչ տարբեր ազգերի, տարբեր տարիքի, տարբեր սերի մարդիկ ոնց էին հերթ կանգնած ուզում այդ լավաշից համտեսել։ Հիմա ես նայում եմ մշակութային քաղաքականության տեսանկյունից ու մտածում եմ, որ սրանից ավելի լայն մասշտաբով, հա, հանրահռչակում լավաշի քարոշչություն, քարոշչություն, այո, հնարավոր չի պատկերացնել, ի վերջո 10 օր շարունակ այդքան մարդ գայսա նախ տեսնում է ինչպես են լավաշ թխում, հետո ավելին համտեսում է, եւ այսի այդ փորձառությունը իր հետ արդեն իրենն է դառնում, կամ մյուս տարերը եւս խաչքար այնտեղ, հետո գան են դրանից էլի կխոսի, որտեղ ինքան անմիջապես հենց այնտեղ է ապրում այդ 10 օրերին, կամ քարի փորագրությունը, բաներ էին, որ մենք կարող ենք ասել, որ ունենք սա, բայց այդքան մեծ թվով մարդիկ ոչ միայն տեսնում են, այլև փորձարկում։ Սա այս փառատոնի առանձնահատկությունն է, որ շատ ներգրավող լինի մարդկանց համար, այսինքն մարդը ուղղակի ոչ թե որպես այցելու է գալիս, այլ բոլոր միջոցառումները այնպես ենք մտածում, որ ներգրավման հնարավորություն լինի, կամ փորձի, շոշափի, խոսի արհեստավորի հետ, ուղղակի սա թատերական ներկայացում չի, որ ինքը նայի եւ գնա։ Եվ այս իմաստով բոլոր ներկայացված ասպեկտների հետ կապված մարդիկ ունեցան այցելուները, անձնական փորձառություններ, իգիրեմ, ոնց ենք ասում, համ զգացին, հոտ զգացին, շոշափեցին, տեսան, վերցրեցին, գնեցին, չեմ ասում, ինչ որ բաներ, որոնք ավելի ռեալ իրենց հետ մնաց այդ փորձառությունը։ Իսկ ամեն երևի ձեր մասին